Ինչպես եւ խոստացել էին Kaixo GX-ը մտնում է շուկա սուպեր գին ակցիաներով։ Ծանոթացեք, կարծում եմ շատերը տեսել եք եւ արդեն գնել եք, քանի որ Kaixo GX սերիան վաճառվում է ամեն օր։ Համալրված RTX 3060 12 GB-անոց նորագույն տեսակարտերով, որոնք գրեթե ամեն ինչ կարող են անել։ Իրականում գրեթե ամեն ինչ, թե գրաֆիկայի, թե խաղերի, թե եւ արհեստական բանականության հաշվարկների աշխարհում։ Եվ այս գեղեցիկ դիզայնով, եւ նույն ժամանակ համալրված, դուք կարող եք ունենալ Core i5 պրոցեսորով համակարգեր եւ AMD Ryzen 5 պրոցեսորով համակարգեր, սկսած 599,000 դրամից, եւ ասեմ, որ բավական հագեցված կոնֆիգուրացիայով, ոչ թե ինչ որ մինիմումներով ստացված բան, ինչպես հիմնականում շուկայում փորձում են հրամցնել չտեղեկացված գնորդի։ Այստեղ դուք ունենալու եք իսկապես հզոր համակարգեր եւ այս ակցիան բավական երկար է գործելու։ RTX 30 տեսակարգ, Kaixo GX, մի խոսքով լավագույնը, ընտրեք, հետևեք մեզ։